Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կմեկնի Հունգարիա, այս մասին տեղեկացնում է վարչապետի մամուլի խոսնակն Ազելի Բաղդասարյանը, նշելով, որ նա կմասնակցի Բուդապեշտում անցկացվելիք Եվրոպական քաղաքական համայնքի 5-րդ գագաթնաժողովին։ Փոխվարչապետ Մեր Գրիգորյանի գլխավորությամբ կառավարությունում կայացել է Եվրամիության հետ մուտքի արտոնագրի ռեժիմի ազատականացման ուղղությամբ կառավարության կողմից անհրաժեշտ հանձնարարությունների և գործողությունների համակարգման ներառյալ Եվրամիության հետ մուտքի արտոնագրերի երկխոսության գործողության ծրագրի մշակման ու իրականացման նպատակով ստեղծված աշխատանքային խմբի անդրանիկ նիստը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Եվրամիության հետ վիզային ռեժիմի ազատականացման հարցեր։ Հարաբերության նախագահ Վահագն Խաչատրյանը հոկտեմբերի 29-ից 31 աշխատանքային այցով գտնվելու է Կոլումբիայում 2024 թվականի ՄԱԿ-ի կենսաբազմազանության մասի կոնվենցիայի կողմերի 16-րդ համաժողովին մասնակցելու նպատակով։ Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Սարգսյանը հայտարարել է, թե այս տարվա 3-րդ եռամսյակում Հայաստանում տնտեսական ակտիվությունը որոշ չափով թուլացել է, նրա խոսքով գնաճը շարունակել է պահպանվել նպատակային ցուցանիշի ցածր մակարդակում։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին Վրաստանի քաղաքացիներին կոչ է արել դուրս գալ մշտական լայնամասշտաբ բողոքի ցույցերի։ Նա նշել է, որ արևմտյան գործընկերների արձագանքի վրա հույս դնելը բավարար չէ, ամեն ինչ պետք է որոշի վրացի ժողովուրդը Վրաստանի փողոցներում։ Գյուղի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանը եւս մեկ անգամ պատասխանել է Հայաստանի ազգային հավաքականը գլխավորելու մասին հարցին։ Մելիքբեկյանի օրոք կմարզեմ հավաքական, թե առանց դրա չեմ կարող հստակ ասել։ Շատ կարևոր է, թե ինչպես կառաջարկեն ու ով կառաջարկի եւ ինչ պայմաններում կգնանք բանակցությունների։